Հազարից ավելի ձեռագրեր փրկված ցեղասպանությունից նրանք վերապրել են վերապրածների շնորհիվ։ Հովհաննես Քահանան իր հիշատակարանում գրում է, որ ձեռագիրը այնպես էր կտրատված թշնամու կողմից, ինչպես կարն է գալերի կողմից հոշոտվում։ Փրկված ձեռագրերն առաջինը տեսնում է Տիկին Գայանեն, հենց այս բաժնում են նոր կյանք բնօրինակ գույներ ստանում փրկված ձեռագրերը։ Մշաճառընտիրից փոքր, բայց չափերով ոչ պակաս մեծ համարվող այս ձեռագիրը նույնպես ցեղասպանության վերապրած մատյան է։ Մատենադարանի վերականգնման բաժնի վարիչն իր թիմի հետ վերականգնում է ոչ միայն մատենադարան հասած ձեռագրերը, հաստրել են լինել բոլոր այն հայկական համայնքներում, որոնցում բուժման կարիք ունեցող գոնե մեկ ձեռագիր է եղել՝ Բեյրութից մինչև Նոր Ջուղա ու Անթիլիաս։ Երբ որ ուզեցել են 40 մանկան եկեղեցին նորոգեն, պատը քանդել են, պատից այդ ձեռագրերը թվով 172 խայտարակ վատ վիճակում, որ բսնած, մկնկեր, մի խայտարակ վիճակ, մենք 3 անգամ գնացել ենք եւ այդ ձեռագրերը փրկվել են։ Մատենադարանի տնօրենը հպարտությամբ է հիշում բոլոր այն ձեռագրերը, որոնք երկրորդ կյանք են ստացել այստեղ։ Մաշտոցյան գլխավոր պահոցում վերապրած հայկական մշակույթն է ու ձեռագրերը։ Ցուցասրահի մի հատվածը նաև հենց իրեն, ցեղասպանության հեղինակների մշակութային արժեքներն են, հայերն են փրկել։ Այն ոսմանային ձեռագրեր, որ մենք նույն այդ ցեղասպաններից փրկել ենք, իրենց մշակույթն էլ ենք իրենց փրկել։ Փրկված, գտնված, վերականգնված ձեռագրերի մասին Մատենադարանի աշխատակիցներն ու վերականգնողները պատմում են միջազգային գիտաժողովում։ Արմեն Տեր-Ստեփանյանն էլ սեփական հիշողություններով ու գիտական ուսումնասիրություններով ներկայացնում է ցեղասպանությունից փրկված հայ մտավորականների պատմությունը։ Ինչպես ձեռագրերը, հայ մտավորականներից շատերն էլ փրկվել են, բայց հոշոտված ու կոտրված սրտերով են ապրել։ Մի բանաստեղծ ունեինք, Լևոն Եսաճանյան, եղել է հորս ուսուցիչը որ փանոցում, եղել է ինձ փրկված, բայց գրեթե հոգեկան խանգարում ստացած մեկը, որը անընդհատ կանաց ծովափին կրկնում էր, ինչու ես պիկենտանի մնայի մնացածը զոհվ էին։ Դեռ 2 օր մասնագետները կներկայացնեն ցեղասպանությունից փրկված ձեռագրերի պատմությունները։ Վերապրած ձեռագրերը ու գիտաժողովը ցույց են տալիս ոչ միայն հայ ժողովրդի մշակութային կորուստները, այլ նաև պահպանված ժառանգությունը։ Մանուիրիցյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։